Պատրաստվում ենք զբաղվել մեր հայրենակիցներով եւ մեկ մեր քաղաքացիով, այնպես ինչպես զբաղվել ենք մնացած 100 հազարից ավել մեր հայրենակիցների հարցերով։ Հենց հիմա էլ մեր մասնագետները, մեր գործընկեր գերատեսչությունների մասնագետների հետ զբաղվում են նրանց հարցերով, բոլոր կարիքները հոգալու ենք, կլինի առողջապահական, սոցիալական, այլ տեսակի, եւ ես խնդրում եմ պարզապես չմտնենք այդ մարդկանց անձնական կյանք, որովհետեւ նաեւ հաշվի առնելով, թե ինչպիսի հանգամանքներով են իրենք եկել, ինչ որ ժամանակ կանցնի, եթե նրանցից ոմանք կուզենան խոսել, այդ արդեն իրենց ցանկությունն է, բայց այս պահին վստահ եղեք, որ նրանց բոլոր հարցերով զբաղվում ենք, նրանց դիմումը տեղափոխվել Հայաստան, ինչպես տեսնում եք, բավարարվել է։ Իրենց ցանկությամբ, ինչպես պաշտոնական հաղորդագրության մեջ նշված է, երկու երկրների համագործակցությամբ դա տեղի է ունեցել։ Դիմումը նոր էին գրել, թե դա շուտվա ինչ-որ գործընթաց է։ Դա գործընթաց է, որը այսօր հասել է իր կուլմինացիային։ Ինչպես եղավ, որ 10 միանգամից Ադրբեջանի իշխանություններին դիմում Գիտեք, ես կարծում եմ, որ եթե մեր քաղաքացիները եւ նաև մեր հայրենակիցները ցանկություն ունեն վերադառնալ եւ գալ Հայաստանի Հանրապետություն ապրելու, մենք այդ ամեն ինչը պետք է բավարարենք, մնացածը կարևոր չի։ Ես չգիտեմ, նաև ես չեմ ուզում հիմա եւ չեմ էլ խորհուրդ տա հղումներ տալ նաև մեր հարևան պետության, օրինակ, մամուլի հրապարակումներ, եւ ենթադրում եմ ձեր այդ հրապարակում ձեր հղումը հենց դրան էր ուղղված։ Այս պահին ունենք իրավիճակ, որով զբաղվում ենք եւ պատշաճ այդ ամեն ինչը կարվի։